Հունվարի 29-ին ոստիկանության Վաղարշապատի բաժնի քրեական հետախույզները ուժեղացված ծառայության ընթացքում ստացված տվյալներն օպերատիվորեն իրացնելով ապօրինի թմրանյութ պայելու եւ օգտագործելու, ինչպես նաեւ կեղծ թղթադրամներ իրացնելու կասկածանքով Թայիրով գյուղի մայրաքաղաքային փողոցում հայտնաբերել, ձերբակալել եւ մեքենայով հանդերձ բաժին են տեղափոխել 32 եւ 37 տարեկան երկու տղամարդու։ Խուզարկությամբ 37-ամյա տղամարդու մոտ հայտնաբերվել է մեթամֆետամինով փաթեթ, իսկ պայուսակում սպիտակ փոշենման հետքերով պլաստմասե 3 խողովակ, ապակե սրվակով ռետինե խողովակ եւ տարբեր անվանական արժեքներով 12 հուշանվեր թղթադրամ։ Էջմիածինցի տղամարդը հայտնել է, որ մեթամֆետամինը ձեռք է բերել Telegram-ի միջոցով։ 32-ամյա վարորդի խոզարկությամբ հայտնաբերվել են 2000 եւ 5000 անվանական արժեքով 3 հուշանվեր թղթադրամ։ Մեքենան տեղափոխվել է ոստիկանության Վաղարշապատի բաժնի պահպանվող հատուկ տարածք։ Հունվարի 30-ին Վաղարշապատի բաժնի քրեական հետախույզները տեղեկություններ էին ստացել, որ Գայ գյուղի մի բնակիչ տանը հողամասում եւ կից օժանդակ շինություններում ապօինի մշակում աճեց նոմ պահում եւ օգտագործում է թմրամիջոց։ Ոստիկանների ստուգողական այցելության ընթացքում 32-ամյա տղամարդը հայտնել է, որ մարիխուանա ունի եւ պատրաստ է այն ներկայացնել։ Նախաձեռնված քրեական վարույթի շրջանակում նա իրավապահներին է ներկայացրել շուրջ 79 գրամ մարիխուանայով փաթեթ։ Կազմվածածածխտերն ուղարկվել են Վաղարշապատի քնչական բաժին, հանգամանքները նախաքնության պարզվում են։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունը ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։